Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Այխան Հաջիզադեն արձագանքել է հունվարի 28-ին Հայաստանի Հանրապետության բանակի օրակապակցությամբ Հայաստանի վարչապետի հայտարարություններին։ Հիշեցնենք, որ նախորդին Նիկոլ Փաշինյանը բանակի օրակապակցությամբ իր ուղերձում ասել է, որ Ադրբեջանին առաջարկել է կնքել սպառազինությունների փոխադարձ վերահսկման մեխանիզմի և չհարձակման պայմանագիր։ Հաջիզադեն ելույթ ունենալով ասել է, թե Հայաստանի վարչապետի հայտարարությունը նպատակ ունի շեղել ուշադրությունը խաղաղության մասին երկկողմ համաձայնագրից և միջպետական հարաբերությունների հաստատման գործընթացից։ Չնայած նշված համաձայնագրի նախագծի քննարկման հենց սկզբից ադրբեջանական կողմը հայկական կողմին կոչ է արել վերջ դնել ադրբեջանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության նկատմամբ ոտնձգություններին, որոնք առկա են սահմանադրությունում, տարբեր օրենքներում անկախության դեկլարացիա և որոշումներում 44-օրյա պատերազմից հետո տարբեր միջազգային ատյաններին հասցեագրված դիմումներում, միջազգային կազմակերպություններում տարածած պաշտոնական նամակագրություններում Հայաստանը դեռևս որևէ գործնական քայլ չի արել այդ ուղղությամբ, պնդել է պարոն Հաջիզադեն։ Նրա փոխանցմամբ այս ուղղությամբ միջոցներ ձեռնարկելու փոխարեն գործնական նշանակություն չունեցող առաջարկների հնչեցնելը թյուրիմացություն է ստեղծում և անընդունելի է, այսինքն զորքերի հայելային հետ քաշումը, չհարցակման պակտ ստորագրելը, փոխադարձ զինված ուժերի վերահսկումը դա ոչինչ չասող և անընդունելի առաջարկ է։ Հայտնի է, որ Հայաստան անցած 30 տարիների ընթացքում կոպտորեն ոտնահարել է մեր տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը ճանաչող միջազգային պայմանագրերը, ագրեսիա իրականացրել Ադրբեջանի դեմ, մեր տարածքների օկուպացիայի ընթացքում իր ռազմական տեխնիկայի մի մասը թաքցրել է միջազգային վերահսկողական մեխանիզմներից, դրանք անօրինական տեղակայելով մեր երկրի տարածքում, ասել է Հաջիզադեն, ահա որտեղ է մեխը, 30 տարվա օկուպացիա, այն մահացու մեխը, սա իմ արտահայտությունը չէ, բայց շատ դիպուկ արտահայտությունը, մահացու մեխը, որը Ադրբեջանը մեղադրում է Հայաստանին, և որի հիմքում գրեթե ոչ մի բան չկա։ Լեռնային Ղարաբաղը ինքնորոշվել է համաձայն միջազգային իրավունքի, համաձայն սովետական միության այն ժամանակվա սահմանադրությանը։ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը որևէ միջազգային օրենք չի խախտել։ Օկուպացիա 30 տարվա չի եղել։ Սա փորձ է հերթական անգամ իրողությունները հիվանդ գլխից գցել առողջ գլխի վրա, և սրա վրա է, այս ֆունդամենտի վրա է կառուցվում Ադրբեջանի քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ այդ նույն 30 տարվա ընթացքում, և մենք գոնե այդ 30 տարվա ընթացքում այս ամենը, ինչը ես նոր ասացի, իսկ սա իրականում էջեր են, պունկտերով և պարբերություններով մենք այս ամենը ձևակերպելու և ներկայացնելու փոխարեն զբաղվել եք ինքնախաբեությամբ։ Եվ այսօր սա հերթական անգամ հնարավորություն է տալիս այսպիսի Հաջիզադեներին մեզ մեղադրել այդ մահացու մեղքի մեջ, օկուպացիայի, և դրանով փորձել լեգիտիմացնել սեփական օկուպացիան Հայաստանի տարածքների։ Հայաստանը երբեք օկուպանտ երկիր չի եղել և այդպիսին չի ճանաչվել։ Իսկ Ադրբեջանը այսօր օկուպացրել է 207 քառակուսի կիլոմետր մեր տարածքներից և սպառնում է մեզ նոր տարածքների օկուպացիայով։ Այս սրա մասին մենք պետք է խոսենք, այս սա մենք պետք է թափահարենք բոլոր տեղերում, նամանավանդ հաշվի առնելով, որ աշխարհում այսօր այս ամենը շատ լավ անցնում են, հաշվի առնելով, որ Ալիևյան Ադրբեջանը այսօր գտնվում է Պուտինյան Ռուսաստանի ետնամասում, շատ կներ եք հայտարարում արտահայտության համար, և մենք այս ամենը պետք է օգտագործենք, որպեսզի այս մահացու մեղքի փորձերը մեր վրա բարդելու շուրթ ենք Ադրբեջանի դեմ, որովհետև սրա համար մենք ունենք բոլոր հնարավորությունները։ Շարունակեմ Հաջիզադեի մտքի թռիչքը։ Քաղաքական շահարկում է որակել հավաստիացումները, որ Երևանը լուրջ է տրամադրված խաղաղության գործընթացի նկատմամբ։ Որպես ասված է ապացույց, Հաջիզադեն մատնացույց է անում վարչապետ Փաշինյանի կիրակի օրը արած հայտարարությանը սպառազինության գնման ու ռազմաարդյունաբերության ընդլայնման վերաբերյալ։ Հասկանում եք, որտեղ է հասել ցինիզմը և լկտիությունը։ Այս մարդիկ արդեն որոշում են կայացնում, որ Հայաստանը չպետք է զինվի, Հայաստանը չպետք է բանակ ունենա։
Եվ եթե Հայաստանը զինվում է եւ բանակ է ունենում, ուրեմն Հայաստանը չի ձգտում խաղաղության։ Եվ սա ասում է մի երկրի ներկայացուցիչ, որի դիկտատորը իր անմիջական շեֆը, հա, այդ սուսերով պարեր է պարում վերջին մի քանի տասնամյակների ընթացքում, 2003 թվականից, ինչ ինքը հայտնվել է, ինչ ստացել է ժառանգություն իշխանությունը, սուսերով պարեր է պարում այդ մարդը, ու շարունակում է այսօր պարել, խաղաղություն, խաղաղություն գոչելով։ Այսինքն, մահացու մեղքի շարունակությունն է, հա, տեսեք ինչ քաղաքականություն է կիրառվում մեր նկատմամբ։ Այսօրինակ կողմնակալ հայտարարությունները խոչընդոտում են տարածաշրջանի հետագա զարգացումը ու առաջընթացը, հիմնված միջազգային օրենքի սկզբունքների վրա, հայտարարում է պաշտոնական Բաքուն, պնդելով, թե Ադրբեջանը շարունակելու է խաղաղության հաստատման ջանքերը, և ակնկալում է, որ Հայաստանը համարժեք քայլեր կձեռնարկի ոչ թե խոսքով, այլ գործով։ Արդյոք այդ գործը, որի մասին խոսում է պարոն Հաջիզադեն, դա Հայաստանի նոր սահմանադրության ընդունումն է։ Արդյոք սա է ակնկալում Բաքուն։ Կարծում եմ, այո։ Արդյոք Բաքուն ակնկալում է, որ Հայաստանը իր ձեռքով կավիրի իր վերջին լուրջ արգումենտը, քաղաքական, այն է փորձել կառուցել խաղաղության պայմանագիրը, հաշվի առնելով Սովետական Միության ադմինիստրատիվ սահմանները, այդ 86.6-ի և 29.8-ի հիման վրա։ Կարծում եմ, այո, սա է Ադրբեջանի տրամաբանությունը, որով նա փորձում է տորպեդահարել մեր վերջին ողջամտություն ցուցաբերելու փորձերը, այն ինչ պարունակվում է այսօր մեր քաղաքականության մեջ։ Եվ տեսեք, ինչքան է ամեն ինչ շահկապված, հա, ինչքան է ամեն ինչ պարզ։ 30 տարի դուք գործել եք մեղք, դուք օկուպացրել եք մեր տարածքները, մահացու մեղք, սա թույլ է տալիս մեզ օկուպացնել ձեր տարածքները, և ընդհանրապես սա օկուպացիա չէ, որովհետև դուք պետք է փոխեք ձեր սահմանադրությունը և ճանաչեք, որ առաջի հանրապետության սահմաններով, իսկ Ադրբեջանում առաջի հանրապետության սահմանների պատկերացումները և մեր պատկերացումները առաջի հանրապետության սահմանները մի փոքր մեղմասոս տարբերվում են։ Եթե մենք խոսում ենք 31-40 000 քառակուսի կիլոմետրի մասին, իրենք խոսում են 9-10-12 000 քառակուսի կիլոմետրի մասին։ Սա խոսակցություններ չեն, սա օդում լուրեր չեն, սա իրական ադրբեջանական քաղաքականությունն է։ Եվ այս քաղաքականությունը մենք կարող ենք հակադարձել միայն և միայն մեկ ձևով և ճանապարով՝ փորձել ստեղծել այն նոր քաղաքական բալանսը, որը գոյություն չունի մեր տարածաշրջանում մեծ հաշվով վերջին տասնամյակի ընթացքում, քանի որ եթե առաջ այդ քաղաքական բալանսը ապահովել է Ռուսաստանը, լավ թե վատ, որը ակնհայտ չի անցել Ադրբեջանի և Թուրքիայի կողմ, հիմա այդ գործոնը գոյություն չունի, հիմա նա շարունակում է մնալ բալանսի մաս, բայց արդեն անցել է այս կողմից, անցել է արևելք, այսինքն ապահովում է այդ բալանսը Ադրբեջանի և Թուրքիայի շահերից ելնելով, քանի որ իր սեփական շահերը իդենտիֆիկացնում է և նույնականացնում է այդ պետությունների շահերի հետ։ Սա պուտինյա-պեսկովյան Ռուսաստանի ռազմավարությունն է, սա Ռուսաստանի ռազմավարությունն է, որի հիմքում ընկած է ցանկություն Ռուսաստանը պահել ջրի երեսին, որպեսզի Ռուսաստանը չխորտակվի, քանի որ կարևոր արձանագրում, Ռուսաստանի իրական վտանգը, և ես այստեղ համոզված եմ, որը ներկայացնում է Ռուսաստանի համար, Ռուսաստանի ինքնիշխանության և տարածքային, գալիս է ոչ թե արևմուտքից, հա, դա սա հիմարություններ են և աղքատների օգտին խոսակցություններ են, դա թուրքական աշխարհից են գալիս այդ վտանգները և մարտահրավերները, և գոնե սա Մոսկվայում շատ լավ հասկանում են իրականում։ Ուղղակի նրանք յուրովի են այդ ամեն ինչը հասկանում, յուրովի են մեկնաբանում և յուրովի քաղաքականություն են գործի դնում, ոչ թե փորձելով կտրել այդ հավակնությունները, հա, ինչպես դա արել է ցարական Ռուսաստանը տարիներով, այլ գնալ այդ ճանապարհով, որ փորձել բավարարել այդ հավակնությունները, սենց աստիճան առ աստիճան,
ճիշտ եք կրահել, հայ ժողովրդի շահերի հաշվին։ Սա ռուսական քաղաքականությունն է։ Եվ ելքը գալիս է այդ քաղաքականության գիտակցումից։ Եթե մենք գիտակցում ենք այդ քաղաքականությունը, մենք հասկանում ենք, որ այլ ընտրանք, որպեսզի չդառնանք, այսինքն դադարենք, արդեն դարձել ենք, դադարենք դառնալ եւ հանդիսանալ այս քաղաքականության զոհը, հա, այն ոչխարը, որին մատաղ են անում թուրքերի ոտքի տակ մեր ռուս բարեկամները, մեր ճանապարհը մեկն է՝ դուրս գալ այդ տերից։ Ինչպես? Աշխարհաքաղաքական, քաղաքական բալանսի վերականգնման միջոցով։ Սա մի թեմա է, որի մասին ես բազմիցս եմ խոսել, եւ ես շարունակելու եմ այդ թեմայի մասին խոսել եւ զարգացնել, որովհետեւ ցանկացած ողջամիտ մարդ, նույնիսկ քաղաքականությունից հեռու, պետք է դա հասկանա եւ գիտակցի։ Եվ ես չեմ կարծում, որ մեր ֆոբիաները, 100 տարվա ֆոբիաները, լավ օգնական են մեզ այդ գիտակցման ճանապարհի վրա դուրս գալու։ Այսինքն մենք պետք է ազատվենք այդ ֆոբիաներից, որպեսզի այդ գիտակցումը վերջը մեր վրա իջնի։ Եվ ինչը թույլ կտա մեզ այդ մատաղացու ոչխարի դերակատարումից, հա, վերջապես դուրս գալ։